Բարև սիրելի բարեկամներ, բարև սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ։ Այսօր ունենք շատ կարևոր հյուր, այսօր մեր հյուրն է փաստաբան Լևոն Բաղդասարյանը եւ միջև հաղորդման անցնելը ես կխնդրեմ չմոռանաք ձեր լայքերը, չմոռանաք գրանցվեք իմ ալիքին, քանի որ դուք ձեր ակտիվությամբ գնահատում եք իմ աշխատանքը եւ իհարկե այսօր պարոն Բաղդասարյանի աշխատանքը։ Ողջունում եմ ձեզ պարոն Բաղդասարյան եւ շնորհակալություն, որ ընդունեցիք իմ հրավերը։ Բարի երեկո, ես եմ շնորհակալ, որ ձեր լսարանում իմ խոսքը ունենալու եմ։ Շատ լավ, պարոն Բաղդասարյան, որպես կանոն փաստաբանները խուսափում են կուսակցական գործողություններից, քաղաքականությունից, միշտ աշխատում են չեզոք մնալ, բայց դուք այսօր արդեն դուք կուսակցության շտաբի պետի պաշտոնին եք, այդ պարտականությունները ձեր ուսերի վրա է։ Ինչպես ստացվեց, որ դուք ընդունեցիք այդ առաջարկությունը դուք կուսակցությունից։ Նախ արձանագրեմ, որ փաստաբանների մասին օրենքի ուժով փաստաբանները կաշկանդված չեն լինելու կուսակցական, զբաղվելու քաղաքական գործունեությամբ։ Ի տարբերություն այդ փաստաբանների երբևիցե կուսակցական չեմ եղել, հիմա էլ կուսակցական չեմ, բայց այո, ճիշտ նկատեցիք, ներկայացնելու եմ ընտրությունների ժամանակ դոկ կուսակցությունը որպես նախընտրական շտաբի պետ։ Իսկ թե ինչպես եղավ այնպես, որ գիտեք, որ նաև իրավական հարցի վրա ներկայացրել եմ ինչպես Վարդան Ղուկասյանի, այնպես էլ նրա կուսակցական մի շարք ընկերների շահերի պաշտպանությունը ներպետական ատյաններում եւ արդյունքում ընդունեցի առաջարկությունը լինելու նաև նախընտրական շրջանում կուսակցության շտաբի պետը պատասխանատվության բարձր զգացումով մոտիկանում եմ դրան եւ մնացած բոլոր գործառույթները ինձ թվում է օրենքով սահմանված կարգով բարձր որակով իմ թիմի հետ կփորձեմ ներկայացնել։ Պարոն Բաղդասարյան, հիմա հարցը առաջանում, քանի որ դուք ձեր գործողությունների ժամանակ այս տարիների ընթացքում այս կամ այն իշխանության ժամանակ միշտ պաշտպանել եք այն մարդկանց շահերը, ովքեր եղել են թիրախավորված իշխանությունների կողմից այս կամ այն պատճառով։ Եթե պատկերացնենք, որ դուք կուսակցությունը ապագայում լինի իշխանություն, ո՞նց եք համակարգելու այդ աշխատանքը։ Հասկանում եք, չէ՞, ինչ նկատի ունեմ։ Հետաքրքիր հարց տվեցիք, կգա օրը, կգա ժամանակը, այդ ժամանակ իմ որոշումը կկայացնեմ։ Շատ լավ, շատ լավ։ Հիմա քանի որ գալիս է ընտրությունները եւ ձեր պաշտոնը շատ կարեւոր պաշտոն է կուսակցության մեջ, այսինքն անգամ կադրային հարցերը ձեր ուսերին է դրված։ Արդյոք դուք կուսակցությունը եւ դուք ունեք այդ կադրային մարդիկ, ովքեր որ կարող են ձեզ օգնել եւ համակարգել քարոզարշավը, ընտրություններին նախապատրաստվելը։ Դրա հետ կապված Վարդան Ղուկասյանը արդեն հրապարակային հայտարարել է, որ կգա ժամանակը կներկայացնի թիմը, մասնավորապես այն անձանց ցանկը, ովքեր պետք է մասնակցեն ընտրություններին։ Իսկ ինչ վերաբերում է նախընտրական շրջանում, բնականաբար թիմային աշխատանքը լինելու եւ այո, մոտ ապագայում կտեսնենք մենք թիմային աշխատանք, ինչպես նաև կտեսնենք այն անձանց, ովքեր որ իրենց ուրույն գործառույթը պետք է ներկայացնեն նախընտրական շրջանում։ Հիմա քանի որ դուք արդեն քաղաքականության մեջ եք պաշտոնապես, կարելի է ասել, ես ստիպված եմ լինելու նաև քաղաքական հարցեր ձեզ ուղղել։ Ինչպես եք վերաբերվում։ Ցանկացած ցնցող հարցեր կարող եք ներկայացնել, խնդիր չեմ տեսնում։ Ինչպես եք վերաբերվում այն հանգամանքին, որ երբ որ Հայաստանում գոյություն ունի խնդիր, վարչապետ, հայրապետ եւ այդ ֆոնին Վլադիմիր Պուտինը շքանշաններ է տալիս եզրասին, Սա ինչ մեսիջ է, թե Շատ լավ։ Նախ ասեմ, որ լինելով շտաբի պետ, չլինելով կուսակցական, ես բացառապես կներկայացնեմ իմ կարծիքը որպես քաղաքացի, որպես իրավապաշտպան, Հետաքրքիր հարց տվեցիք, ուղղակի բաժանենք երկու մասի հարցը։ Առաջինը, որ հոգևորականին տրվում է պետական պարգև այլ երկրի բարձր դրան կողմից,
ես դա անկեղծ ասած նորմալ եմ տեսնում, այլ խնդիր է, որ եթե կան ինչ-որ փաստեր, հանգամանքներ, ինչ-որ հարցեր, որ դա կարող էր հակասել տվյալ հոգևորականի, ասենք, հոգևոր աշխատանքի հետ կապված, իսկ իմ կարծիքը անկեղծ լինեմ, ես նորմալ եմ տեսնում։ Երկրորդ դրա հետ կապված երկրորդ մասը, որ բաժանեցի ես հարցը, գիտեք իմ կարծիքն է, միգուցե սուբյեկտիվ է, որ հոգևորականները ըստ էության հոգևոր հարթության վրա բացառապես պետք է նվիրվեն եկեղեցուն եւ իրենց հոտին։ Թե հիմա ինչ հանգամանքներում ինչի համար դա տրվեց, ես կարծում եմ դա այլ հարթության վրա միգուցե պետք է բազաբանում տա այն երկրի ներկայացիչը, որտեղ որ այդ այսպես ասած բարձր պարգևը հոգևորականը ստացել է, բայց ընդհանուր առմամբ ես դա նորմալ եմ տեսնում, դա կլինի Ռուսաստանում, կլինի եվրոպական ինչ-որ մի պետությունում, ամենայն դեպս ճակատագրի բերումով հայկական սփյուռքը սփռված է ամբողջ աշխարհում եւ բնականաբար նաեւ կան հոգևոր, այսպես ասած, դասի ներկայացուցիչներ եւ նման դեպքում չգիտեմ, իմ կարծիքը կարճ ասեմ, ես դրական եմ տեսնում։ Կլինի դա Ռուսաստանում, Եվրոպայում, Ասիայում, թե ԱՄՆ-ում։ Այսինքն մեսիջի պարունակություն այնտեղ չկար։ Միգուցե կա, ես ամենայն դեպս պոզիտիվ եմ դրան նայում։ Շատ լավ։ Հիմա որպես փաստաբան, մենք արդեն գիտենք, թե նոյեմբերի 9-ի այդ փաստաթղթերը կամ համաձայնագրույթը, ես անգամ չգիտեմ ոնց անվանեմ, եւ օգոստոսի 8-ի որն է ավելի շատ մեր երկրին ձեռնատու։ Ես ձեզ հարցնում եմ, որտեվ դուք փաստաբան եք եւ հաստատ ծանոթացել եք եւ ավելի շատ եք հասկանում, քան թե մենք սովորական քաղաքացիներս։ Նայեք, իրավական հարթության վրա կդժվարանամ համեմատության տակ դնեմ, որտեվ նոյեմբերի 9-ի, հա, կարծես նոյեմբերի 9-ի իրավական փաստաթուղթը ըստ էության դա անմիջապես 44 օրվա պատերազմից հետո կազմված փաստաթուղթ էր, բխող բոլոր իրավական հետևանքներով, եւ օգոստոսյան փաստաթուղթը տարիներ անց պետական մարմինների, մեր պետական լիազոր մարմինների կողմից իդեմս բարձր դրան կնքվեց այդ պայմանագիրը, եթե դուք ինձ կհարցնեք դրական եք նայում թե բացական, ես կասեմ դրական եմ նայում, խոսքս օգոստոսին է վերաբերում, դրա հետ կապված անգամ հրապարակային իրավական հարցության վրա ես կարծես թե այո, հանդես եմ եկել, հա, բայց այստեղ այնքան չեմ կարևորում փաստաթուղթը, գլոբալ այսպես ասած փաստաթուղթը, որը իրավաբանների մոտ նաև կարող որոշակի բան առաջացնի, որ դա առողջ փաստաթուղթ է, այսպես ասած, այլ դրանից հետո թե ինչպիսի իրավական ակտեր պետք է լինեն միջպետական պայմանագրերի տեսքով, որպեսզի հնարավորինս շահեկան լինի։ Գիտեք, ես այն կերպը չեմ, որպես քաղաքացի իրավապաշտպան, որ ցանկացած փաստաթղթի տակ փորձեմ տեսնեմ բացականը։ Ավելի որպես իրավապաշտպան ցանկացած գործառույթի տակ փորձում եմ տեսնեմ այն փոքր լուսավորը եւ փորձելով ինչու՞ չէ նաեւ զարգացնել լուսաբանել։ Օգոստոսյան փաստաթուղթը որպես փաստաթուղթ գնահատում եմ նորմալ, բայց դա որպես փաստաթուղթ այդպես կարգավիճակով ինքը այո իրավան փաստաթուղթ չի։ Ուղղակի դրանից հետո անհրաժեշտ է, որպեսզի եւ լոկալ ներպետական հարթության վրա եւ արտաքին քաղաքականության տեսքով, այսպես ասած, կարողանան զարգացնել այդ փաստաթղթի գործողությունները։ Նայեք, հիմա հակասական, այսպես ասած, հայտարարություններ է տրվում տարբեր քաղաքական անձանց կողմից, ասենք, իշխանական թևը ասում է, որ դա լավագույն փաստաթուղթն է, որ այսպես ասած խաղաղության ճանապարհով մենք պետք է զարգացնենք, հակառակ բևեռը ասում է, որ դա ոչ միայն փաստաթուղթ չի, այլ նաև կործանարար լինել երկրի համար, ասենք տարբեր ինչ-որ հարթություններում։ Ես ոչ նա եմ կիսում, ավելի ես տեսնում եմ, որ անհրաժեշտ է, որպեսզի լավ փորձագիտական թիմ լինի պետական մակարդակով, որպեսզի կարողանան զարգացնել այդ փաստաթուղթը, որովհետև փաստաթուղթ որպես այդպեսին կա, որ իրավաբանական ուժ իրավամբ չունի, ուղղակի դրա հետագայում դրանց այդ գործառույթները իրավական կարծում եմ պետքա բացառապես բխի պետական շահերից եւ պետքա լավ բանակցեն։
Ну, չգիտեմ, կարողացա միտքս արդեն։ Այո, բայց ես կուզենայի հասկանալ եւ համոզված եմ, որ մեր ժողովուրդը նույնպես ինչա նշանակում փաստաթղթի մեջ, հա, որպես իրավաբան, որ դուք նայում եք, հա, անխոչնդոտ, այսինքն եթե ոստիկանությունը կատարի իր գործողությունները օրենքի սահմանում, դա նայվելու է որպես խոչնդոտ, եթե կանոնների խախտում կա։ Եթե այդ քաղաքական գիծը, իրավական գիծը պետքա գնա այդպես, դա նշանակում է, որ դա ըստ էության նաև կհակասի մեր հիմնական օրենքի սահմանադրությանը։ Անխոչնդոտի տակ պետքա լինեն որոշակի լոկալ ակտեր, որտեղ հստակ պետքա երևա, այսինքն պայմանական, եթե ճանապարհով պայմանական եմ ասում, վթար է տեղի ունենում կամ հանցագործություն առերուտ տեղի ունենում, իմպերատիվ եմ ասում, այդ հարցով պետքա զբաղվի Հայաստանի Հանրապետությունը, քանի որ դա իր, այսպես ասած, տարածքում է գտնում։ Դա միանշանակ աքսիոմատիկ պետք է այդպես ընդունել։ Բայց դրա պատասխանը ըստ էության պետքա տան այսօրվա պետական լիազոր մարմիններ, իշխանությունները պետքա տան եւ ինչքան շուտ տան, այնքան ավելի ճիշտ կլինի, որտեղ այո, հասարակության մեջ հարցեր են առկախվում բոլոր հետևանքներով։ Իմ կարծիքը դա է, որ միանշանակ պետքա գործի տվյալ երկրի ներպետական օրենքը եւ միջազգային իրավունքը։ Տեսեք, դուք ասում եք, որ դրական եք դիտում օգոստոսյան փաստաթուղթը, իսկ երկրորդ նախագահն ասում է, որ նոյեմբերյանը ավելի լավ փաստաթուղթ էր, քանի որ այնտեղ գոյություն ունի Արցախ եւ Արցախի թեկուզ Ադրբեջանի կազմում, բայց հայաբնակ Արցախ։ Ինչպես կարձագանք։ Նայեք, ես չեմ մեկնաբան երկրորդ նախագահի ասածը, ես ուղղակի որպես իրավապաշտպան արձանագրեցի, որ ցանկացած փաստաթղթի տակ պետքա փորձել տեսնել այն լուսավոր կետը, որը որ պետքա զարգացնել։ Բայց եթե փաստաթուղթը ներկայանում է իրանից այնպիսի մի փաստաթուղթ, որ հակասելի է պետական շահերին, բնականաբար դա ընդհանրապես քննարկման ենթակա պետքա չէ։ Հիմա այնպիսի տպավորություն չստացվի, ես ասեցի ամեն ինչ, բայց չասացի ոչինչ, արձանագրենք փաստը, ունենք փաստաթուղթ եւ ավելին արձանագրենք, որ վերջին հաշվով ներկա է գտնվել նաեւ աշխարհի գերեզոր երկրներից մեկը, եթե ոչ գերեզոր, առաջի դեմքը իդեմս Միացյալ Նահանգների նախագահի։ Հիմա ինչ է անհրաժեշտ։ Անհրաժեշտ է որ այդ փաստաթղթի կետերը լոկալ հարցության վրա զարգացնեն եւ գան վերջնական կետի։ Բխես պետական շահերից, օքեյ, չբխես պետական շահերից, ուրեմն պետքա դա դնել մի կողմ։ Եվ վերջին հաշվով կյանքը պրակտիկան ցույց է տվել, որ ցանկացած բարձր մակարդակի միջպետական պայմանագիր շատ հաճախ կյանքի չի կոչվում։ Մենք այսօր ինչ ենք արձանագրում։ Արձանագրում ենք, որ այդ փաստաթղթով պետքա բացվեն ճանապարհները, պետքա տեղի ունենան տարբեր տեսակի, ասենք, գործառույթներ, ընդամենը անհրաժեշտ է, որ դա բխի պետական շահից եւ բխի հիմնական օրենքից համանadrությունից։ Ես այդպես եմ պատկերացնում։ Բայց գիտեք, նաեւ չեմ ընդունում, որ ցանկացած գործողություն, որ կատարվում է եւ կապ չունի դա, որ իշխանությունն է երեկվա, այսօրվա կամ վաղվա, ցանկացած փաստաթուղթ վերցնել եւ ասել վատնա, դրանով ըստ էության մենք որակել չենք ապահովել։ Համամիտ եմ, բայց մի հատ էլ է այս թեմայով հարց, այդ ախոչնդոտը մեզ է լավ վերաբերվում։ Այսինքն եթե մենք ենք անցնում իրանց տարածքով, այս դեպքում Նախիջևանի։ Բնականաբար պետքա լինի համարժեք։ Միանշանակ դա պետքա լինի համարժեք, իհարկե, եթե անխոչնդոտ մյուս կողմը, ես անխոչնդոտ տակ կարող եմ հասկանալ, որ ըստ էության մաքսային սահման անցնելուց հետո ճիշտ ասած մի քիչ էլ կախում այդ բառը, ինձ դժվարանում եմ ասել, հա, բայց եթե ասում ենք անխոչնդոտ, դա պետքա վերաբերի երկկողմանի հավասարազոր եւ համարժեք։ Շատ լավ։ Իսկ իրավական տեսանկյունից, որ Ադրբեջանը պահանջում է, որ X քանակությամբ մարդ պետք է գա Հայաստան ադրբեջանցիներով, հա, իսկ Հայաստանը Արցախի հայերի մասին ընդհանրապես ոչ մի բառ, այսինքն չպետք է վերադառնան, հակառակը պնդում են, որ դա խանգարելու է խաղաղության պայմանագրին, հա, ոնց հասկանանք այս բանը։ Ես նման, չգիտեմ, եթե դա պաշտոնական տեսակետ է, որպես քաղաքացի իրավապաշտպան միանշանակ անընդունելի է։ Ցավոք արձանագրենք, որ այսօր խաղաղության պայմանագիր անվան տակ, ես ինքս եմ, իմ կարծիքը միգուցե սուբյեկտիվ է,
ըստ էության հաղթողի, պարտվողի հարաբերություններ եմ տեսնում։ Միգուցե կարծիքս սուբյեկտիվ է, որտեղ նաև շատ բաներ կա, որ որպես քաղաքացի ես կարող եմ դրա մասին չիմանամ, չտեսնեմ կամ մամուլը չափազանցված ասի, բայց իմ կարծիքը դա է, որ ցավոք շատ հաճախ եմ իմ մեջ բռնում այն գիտակցության, որ հաղթողի եւ պարտվողի հարաբերություններ է տեղի ունենում, որը անթույլատրելի է։ Այսինքն կապիտուլյացիայի երանգներ կա։ Հա, ես պատասխանեցի, ոնց ուզում են կարող ենք բառը, բայց այո, հաղթողի, պարտվողի, այսինքն այն խոսույթը, որ այսօր լսվում է հրապարակային այնքանով, որքանով գալի հասնում է Հայաստան հարևան երկրի այդ խոսույթը, ես հաճախ եմ ինձ բռնում, որ դա հավասարի պայմանավորվածություն չի ըստ էության, էլի։ Միգուցե հենց այդ նույն ձեր պատասխանի, ոնց որ ասում եմ, իմաստի մեջ էլ մտնում է այն վերջին այն հայտարարությունները, որ Ադրբեջանի նախագահ Սևանը անվանում է իրանց, հա, լեզվով, իսկ մեր կառավարությանը ինչ որ ոնց որ թե արգելված է, որ Արցախ ասեն, իրանք Ղարաբաղ են ասում, կարելի է արդյոք հենց այդ ձեր պատասխանի տրամաբանության մեջ ընկալել այս ամեն ինչը։ Գիտեք ոնց, ըստ էության հարևան երկրի համապատասխան կոմպետենտ կամ ոչ կոմպետենտ անձիկ ամեն ինչ կարող են ասել, վերջինաշրջով դա իրանց տիրույթն է, այսպես ասած իրանց իրավունքն է, հա։ Ուղղակի նման դեպքում նաև մենք պետք է ունենանք լուրջ պետական քաղաքականություն, որպեսզի ոչ միայն կարողանան հակադարձեն, այլ նաև ներկայացնեն իրենց փաստերը դրա հետ կապված։ Ես գիտեք, միգուցե փորձեմ արծից շեղվեմ, նման դեպքում պետք է ունենանք ոչ միայն պետք է ունենանք պետականություն, այլ նաև պետական լիազոր մարմինները ներքին արտաքին իրանց տեղում, իրանց դերում պետք է լինենք եւ պետք է ունենանք իրավամբ պետք է ունենանք հզոր կայացած երկիր։ Հիմա եթե հարց տակ կամ կողքից արերուտ հարցնեն, լավ ոնց եք տեսնում այդ հզոր երկիրը, որ մենք պետք է ունենանք, որտեղ ամեն ինչ գալիս է դրանից։ Ես ընդամենը դրա բանաձևը, իմ բանաձևը ես ունեմ շուրջ 10 տարի արդեն ես բարձրաձայնում եմ, պետք է ունենանք օրենքի դիկտատուրա, իրավունքի գերակայությամբ։ Գիտեք, չկա իմ կարծիքով չկա մի հայ անկախ նրանից Հայաստանում, թե Հայաստանի Հանրապետությունից դուրս է, որ չցանկանա արժանապատիվ ապրի, հարուստ ապրի, անվտանգ ապրի, առավելևս Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հա, բայց մի բան է դա ցանկանալ եւ մի բան է դա կատարել։ Ցավով եմ արձանագրում եւ բացարձակ չեմ էլ ցանկանում ոչ նախկին ասեմ, ոչ այսօրվա ասեմ, ցավոք սրտի 30 տարվա մեջ ունեցանք ինչ-որ ունեցանք, որ անգամ վատ երազում ոչ մեկի մտքով չէր անցնի, որ մենք կհայտնենք այս կարգավիճակին։ Դրա պատճառը նա է եղել, որ օրենքի դիկտատուրան չի գործել, որ եղել է Անտրովի արտադրություն, որ եղել է փողոցի արտադրություն, որ մեկին կարան սրբացնեն, հետո սարքեն տականք։ Հասկանում եք, այս հարթության վրա պետքա յուրաքանչյուրը գիտակցի, որ պետքա սկսի իրենից եւ բացառապես պետքա լինի միասնական։ Ոչ միայն պետքա իշխանավորին քննադատել, այլ նաեւ պետքա պարտավորեցնել, որպեսզի ստիպել, որպեսզի նա աշխատի օրենքով։ Եվ պետքա պայքարը լավ բան է։ Պայքարը տակ չպետք է հասկանալ զենքը վերցնել միմյանց դեմ պայքարել։ Յուրաքանչյուր իր տեղում դերում պետք է այդ պայքարի մարտիկը լինի։ Նու ես այդպես եմ պատկերացնում եւ վերջապես իշխանությունները պետք է գիտակցեն, որ ոչ թե պետք է աշխատեն իրենց համար, տողների կոպիտանություն, այլ պետք է աշխատեն մեր համար։ Դա շատ կարևոր ինստիտուտ է։ Ցավով եմ արձանագրում, որ այսօր մենք ունենք լրիվ ուրիշ պատկեր։ Ինչի եմ ես ինքս ցանկանում, որ Վարդան Ղուկասյանը նախ արձանագրենք, որ ես ներկայացնում եմ որպես շտաբպետ, իմ կարծիքն ինձ համար հանրահայտ փաստ է, միգուցե ուրիշները չհամաձայնվեն, մի անձնավորության եւ կուսակցության, որը իր ռեյտինգով մի քանի անգամ գերազանցում է իմ կարծիքով ցանկացած քաղաքական ուժի ռեյտինգի։ Եվ ինչի եմ ցանկանում, ինքս եմ ցանկանում, միգուցե սուբյեկտիվ է, որպեսզի տվյալ անձը իր թիմով գա իշխանության, որովհետև թող ներվի տեսնում եմ միակ
սանիտարին, ով կարա Հայաստան մեծ սանիտարական գործողություն անի։ Իրավամբ այսօր բավականին բարդ վիճակի մեջ հայտնվել երկիրը եւ բացառապես միասնական ուժերով հնարավոր է անել։ Վարդան Ղուկասյանի եւ իմ այսպես ասած հարաբերություններում կա ընդհանուր մի գլխավոր գիծ։ Նորից կրկնվելու եմ օրենքի դիկտատուրան։ Գիտեք, օրենքի դիկտատուրայի տակ չպետք է հասկանալ բռնություն։ Օրենքի դիկտատուրայի տակ պետք է հասկանալ, որ օրենքը գերակա լինելու եւ օրենքից գերակա լինելու է նաեւ իրավունքը, անձի իրավունքը։ Ցավով արձանագրեմ որպես իրավապաշտպան պետական լիազոր մարմինների կամ անգործությունը կամ հանցագործ գործողությունների արդյունքում այսօր լիազոր մարմինները բավականին վատ կարգավիճակում են գտնվում կապված քաղաքացիների հարաբերությունների հետ։ Գիտեք, օրեկան ռեժիմով տասնյակներով քաղաքացիներ են զանգում պրիմիտիվ հարցերով։ Շատ պրիմիտիվ հարցերով, որ ցանկացած հիմնարկ անունը կդնենք նախարարություն կամ ինչ-որ այլ գերատեսչություն կամ թաղապետարան, բացարձակապես մատնված են անգործությամբ կամ անօրինականությամբ։ Այսօր դատարանների գերակշիռ հատվածը ծանրաբեռված է այդ կարգի գործերով։ Այսօր դատական իշխանությունը մեղմ ասած բավականին վատ վիճակի մեջ է։ Օբյեկտիվ առումով, որ գերծանրաբեռված են աշխատում, նայեք դատավորը չի կարող ժամը 9-ից մինչև 6-ը դատական նիստեր անի, հետո 6-ից հետո էլ գնա վճռ։ Դատավորը չի կարող արդարադատություն իրականացնի, երբ 1000-ից 2000-ից ավել վարույթում գործեր են։ Ես ուղղակի մի ոլորտ վերցրեցի։ Գիտեք, այսօր ին վարույթում գործ կա մարդը առանձնապես ոնց է վրեդնի առանձնապես վնասակար առանձնապես այո, հուշեցիք մի փոքր օգնած եմ քննեք, առանձնապես վնասակար պայմաններում 25 տարի աշխատել է ու աշխատել է նույն տեղում, նույն հիմնարկում։ Այդ հիմնարկը մի քանի անգամ ձեռից ձեռ է գնացել, սկզբից եղել է պետական, հետո վաճառվել է 3-րդ անձի, 3-րդ անձը վաճառել է 3-րդ անձի։ Եկել է ժամանակը, որ անձը պետք է գնա արդեն հատուկ թոշակավորվի եւ համապատասխան գումարը ստանա։ Պետական լիազոր մարմինները ասում են թուղթ որ թուղթ տամ եւ արդեն շուրջ 2-3 տարի անձը թոշակավորված չի։ Հասկանաք, ձեզ պրիմիտիվ օրինակ ես բերեցի, որպեսզի պատկերացնենք եւ այդ մարդը ստիպված դիմում է, ասենք իրավապաշտպանը տարբեր հիմնարկներ է գրում եւ հենց սա է օրենքի դիկտատուրան եւ ամենակարևորը, գիտեք, պետական պաշտոնյային պետքա տան բացառիկ իրավունք իր ոլորտում որոշումներ կայացնել։ Ցավոք, այսօր կայացնելու եւ միևնույն ժամանակ արածի համար պատասխան տալու։ Ցավոք, այսօր դա մենք չունենք, իսկ եթե մենք չունենք, տեսեք մի ուրիշ օրինակ բերեմ։ Գյուղի կլուբը քանդված է, գյուղապետը պայմանական եմ ասում, ընդհանուր եմ ասում, 50-60 հազար դոլարանոց մեքենա է քշում։ Հասկանում եք, ախր այդից է խնդիրը, իսկ գյուղի ժողովուրդը երբեք գյուղապետին չի հայրելու, մեկը հարևան է, մեկը բարեկամ է։ Իրանք հայում են բարձր դռան ու ճիշտ են անում, որտեւ այդ քաղաքականությունը եթե մշակվեր, որ այո գյուղապետը նաեւ պետքա քշի 50 հազարանոց մեքենա, բայց գյուղի կլուբը պետքա ինքը սարքի։ Նա պրիմիտիվ օրինակ եմ բերում ես, եւ այդ օրինակները բազմաթիվ են։ Ես կարծում եմ, որ հաջորդ իշխանությունը եւ կապ չունի ով ուզում է թող գա, ինքը պետքա գիտակցի, որ բացառապես միասնական պետքա քայլել։ Սև պիտակ քաղաքականությունը նախկիններում դրվեց, այսօրվա իշխանությունը հասցրեց իր գագաթնակետին։ Գիտեք, երկիրը բոլորինն է, հայրենիքը բոլորինն է։ Յուրաքանչյուրը իր պահով, իր չափով եւ լավն է, եւ վատն է, բայց այդ գիտակցությունը, որ հասնի բոլորին, յուրաքանչյուրը կհասկանա, գիտակցի, որ ինքն էլ իր լուման ունի պարտավորություն դնելու եւ այո իրավունք ունի երկրում, ասենք, արժանապատիվ ապրելու։ Ես երազում եմ այդ օրը եւ ավելի քան վստահ եմ, որ գալի է։ Շատ լավ։ Համեցեք։ Պարոն Բաղդասարյան, օրենքի դիկտատուրայի շրջանակներում կարող է սահմանափակվել մարդու խոսքի ազատությունը։ Մարդու խոսքի ազատությունը սահմանափակվում է այնտեղ, որտեղ որ սահմանափակվում է դիմացինի ազատությունը, խոսքով մենք վերցրեցինք, խոսքով եմ ասում, միանշանակ։ Այսօր մենք եկեք բացենք համացանցը, տարբեր սոցցանցեր կա, լավա որ երևի 10%-ը գիտեմ կամ չգիտեմ, եւ դուք տեսնեք ճակերտներով ինչ խոսքի ազատություն է գնում։ Դա կործանարար է երկրի համար։ Ես մի առիթով ասել եմ,
Եթե հասարակական վայրում անձը հայում է կամ ինչ-որ առարկա թույլ տալի կամ այսպես ասած չարաշահում է խոսքի ազատությունը, քերոն հետապնդելի առարկա դա ըստեյության եւ գնահատական է տալի։ Հիմա նույն անձը եթե համացանցով նույն գործողությունն անում, եթե հասարակական վայրում նայում էին, տեսնում են 10-15 հոգի, համացանցում նայում են 100 հոգի, 1000 հոգի կամ պլյուս մինուս եւ այլն։ Պետքա տոտալ գնահատական տալ։ Եվ այո, պետական լիազոր մարմինները ունեն պարտավորություն, որպեսզի այդ գործողությունները անեն, ինչը ցավոք չի կատարում։ Այսօր մենք ունենք հետեւյալը. ցանկացած անձ կարող համացանցում մտնի իր տիրույթը եւ վերցնի բռնության կոչանի, ատելության քարոզանի, դիմացինին հայվի։ Դա իրականում խնդիր է եւ այո, նաեւ պետքա իշխանությունները սկսեն դրանից, դա շատ կարեւոր է։ Ձեր հարցի պատասխանը նա է, որ խոսքի ազատություն, այո, միանշանակ ենթակա է սահմանափակման, եթե հակասում է ինչ-ինչ խաղի կանոնների, օրենքով։ Ես պատահաբար այս հարցը չտվեցի, քանի որ Վարդան Ղուկասյանը իր հին հարցազրույցներից մեկում, եթե չեմ սխալվում, Ռաֆայել Մնացականյանի հետ հարցազրույցում նա նշեց, որ եթե պետք լինի YouTube-ն էլ կփակվի իշխանության գալու դեպքում։ Ինչպես կարծրագրեք այս փաստը հաշվի առնելով, որ հենց Վարդան Ղուկասյանը ինքն է համացանցով, հայտնի դառել հանրությանը։ Գիտեք, նորից պետքա բաժանենք երկու մասի։ Վերցրեցինք YouTube-ը։ YouTube-ը լավ է այնքանով, որքանով որ տալիս է որոշակի լայն ազատություններ երրորդ անձանց նայելու, տեսնելու եւ այլն։ Բայց եթե YouTube-ում որոշակի սահմաններ է խախտվում, պետքա որոշակի գործառույթներ իրականացնել իրավական, որպեսզի դզանցողներին կամ չգիտեմ ինչերին օրենքով սահմանված կարգով ենթարկեն պատասխանատվության տան գնահատական։ Բայց եթե ծայրահեղ միջոց ստացվում է այնպես, որպես կանոն դրանք լինում են, ասենք, պատերազմների ժամանակ եւ այլն, անհրաժեշտ է ինչ-որ մի սոցիալական ցանց բացելու, ներողություն, փակելու, դա եւս կարծում եմ, ելնելով պետական շահերից, միանշանակ կարա դա լինի։ Ինչ վերաբերում է Վարդան Ղուկասյանին հայտնի դառնալուն, ապա Վարդան Ղուկասյանից նաեւ շատ անձիկ, այդ թվում նաեւ դուք այսօր որպես համացանցային ես, որ խոսելով ձեր հետ դառնում եմ ավելի հայտնի, դա լրիվ նորմալ է, լրիվ օքեյ է, բայց եթե մենք խախտում ենք խաղի կանոններ, դուրս են գալի բարեվարկության կանոնները, միանշանակ պետք է տրվի իրավական գնահատական, իսկ ծայրահեղ միջոց անհրաժեշտության դեպքում ինչու՞ չէ կարելի է նաև կոպիտահանչում նաև փակել YouTube-ը։ Ես ուղղակի օրինակ եմ բերում։ Բայց ավելի որ ասում են մարդավարի լեզվով խելքին մոտիկ չի տվյալ անձին փակել, ալիքը փակել, քան ողջ YouTube կազմը, այդ YouTube համակարգը փակել։ Պատերազմը ուրիշ բան է, հասկանում եմ պատերազմի ժամանակ կարող է փակվի ժամանակավորապես երկրի անվտանգությունը պաշտպանելու համար։ Միանշանակ ճիշտ եք, մենք նույն բանն ենք ասում, այո, ես կարծում եմ այդ իրավական գործիքակազմը կա եւ ինչու՞ չէ կարելի է նաեւ զարգացնել։ Գիտեք, մի բան է, երբ խոսույթով դու ինչ-որ բան նայում ես, սովորում ես, մի բան է, երբ բանավեճը ասենք ցիվիլ, մի բան է, երբ գնում է, կներեք բառը ռուսերեն եմ ասելու, սպլաշնոյ հայյանք։ Դա ուղղակի անթույլատրելի է եւ ինչու՞ չէ, նաեւ չի բացառում որոշ անձանց կողմից դա հատուկ է դրվում, որպեսզի ունենանք այսօր ինչ-որ ունենք, էլի։ Նայեք, օրինակ ես որքան հիշում եմ սովետական շրջանից, որքան գիտեմ այդ օրենքը նաև հիմա է գործում։ Ցանկացած TV, երբ հեռարձակում է, պարտադիր պայման է դիտվում այն ժամանակ։ Հիմա որքան գիտեմ այդ օրենքը գործում է, որ 20-30% պետք է լինի, ասենք, մշակութային ծրագիր, պայմանական եմ ասում։ Ցավոք սրտի մենք այսօր ամեն ինչ տեսնում ենք, բացի մշակութային այդ արժեքներից եւ այսօր դա է պատճառը, որ դիտեք անձը նաեւ դասիրակում է ոչ միայն փողոցով, տնով, դպրոցով, այլև ինքը դասիրակում է եթերով, անունը կդնենք YouTube, թե անունը կդնենք TV։ Եվ շատ կարեւոր է, որպեսզի անձի ականջին սովորացնեն այն, ինչը որ այսպես ասած լավագույնն է։ Ես իմ պահով ասեմ, գիտեք, ես մեծացել եմ այնպեսի մի բնակավայրում, որտեղ դասական երաժշտություն հասկացողությունը իրոք ընդունված չէր։ Եվ
ստիպված ես ստացա կրթություն, չուզենալով էի ստանում երաժշտական կրթությունը, չուզենալով ստիպված լսում էի դասական երաժշտություն եւ հասա մի մակարդակի, որ արձանագրեցի, որ իրականում ավելի լավ հարթության վրա եմ գտնվում, ավելի լավ եմ տեսնում կյանքը եւ այլն, քան թե նախկինում այդ այսպես ասած փողոցի մակարդակով։ Եվ այո, կարևորում եմ, թեկուզ ստիպված մարդու ականջը պետքա սովորի այն ինչը որ լավն է։ Գիտեք, հայերը միշտ եղել են, ասենք, ընդուված է եղել, ես ինքս սովետական դպրոց եմ անցել եւ այո, բարձր տեղերից մեկն էր հայը իր ծնողասիրությամբ, իր հարգանքով, ասենք, աղջկա ներկայությամբ հայանք չտալով։ Հիմա բացեք համացանց աղջիկներն են հայանք տալի։ Այդտեղից պետք է սկսել, հիմքը այդտեղից պետք է դնել։ Եվ դա բնականաբար պետք է արվի միասնական պետական քաղաքականությամբ եւ յուրաքանչյուր ունենա եւ պարտավորությունը եւ իրավունքը մյուսներին սովորացնելու եւ այլն։ Շատ լավ, պարոն Բաղդասարյան, չշարաշահելով ձեր ժամանակը, մի քիչ Վարդան Ղուկասյանից խոսենք եւ ավարտենք։ Իրոք ես տանեմ երկար կարող ենք խոսել։ Շատ լավ։ Վարդան Ղուկասյան, մենք արդեն որ չկրկնվենք, բոլորս արդեն գիտենք, որ բողոքարկվել է վերջի վճիռը Վարդան Ղուկասյանի հետ կապված եւ դեռ ես վերջի անգամ որ նայել եմ, ճիշտ ասած, ես համացանցով հետևում եմ, դեռ չկար ինչ որ մի օր նշանակված, որ այդ օրը պետք է ինչ որ, չգիտեմ, նոր դատ լինի եւ այլն, բայց դե մի հատ հարց առաջանում։ Հիմա եթե Վարդան Ղուկասյանը հրաժարվում է այս պահին գոնե լքել Միացյալ Նահանգները, կարող են այս պատահի, որ նորից Վարդան Ղուկասյանը ասենց 6 ամիս, 7 ամիս մնա փագի տակ, սպասելով նոր վճռի, նոր դատեի թա, նոր սենց ամիսը մի անգամ։ Ես կարճ ներկայացնեմ, ճիշտ նկատեցիք, վերջնական դատական ակտը դատարանում Միացյալ Նահանգների միգրացիոն դատարանում եղավ, որով ըստ էության չպետք է արտահանձնի Հայաստանի Հանրապետությանը, միևնույն ժամանակ դատանը գտավ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներից պետք է ինքը դուրս գա։ Վարդան Ղուկասյանը այսօր գտնվում է վարչական կալանքի տակ եւ դատական ակտ օրենքոսանված կարգով բողոքարկվել է եւ Միացյալ Նահանգների ողջամիտ ժամկետները ինչքան է զարմանալի թվա կես տարուց մինչեւ տարի կես տևելի է։ Վարդան Ղուկասյանը հիմա կաշկանդված չի անգամ վաղը դիմում գրելու հայտ ներկայացնել եւ դուրս գալու դատարանից եւ գնա ցանկացած երրորդ երկիր։ Տեղեկացնեմ ձեզ նաև, որ երրորդ երկիր գնալու երկու ճանապարհ կա։ Օրենքով սահմանված կարգով պետք է գնա տվյալ երկիրը եւ դիմում ներկայացնի, որպեսզի ապաստան խնդրի, եւ բացառիկ դեպքերում տալիս են հատուկ վիզա։ Գաղտնիք չի տեղեկացնեմ, երկրների անունը չեմ տա, մի քանի երկրներ արդեն տվել են հատուկ վիզայի, այսպես ասած, մեսիջ են ուղարկել, եւ Վարդան Ղուկասյանը կաշկանդված չի, որպեսզի դուրս գա եւ գնա տվյալ երրորդ երկիրը ձեռքին ունենալով արդեն այդ հատուկ վիզան։ Ես հակված եմ որպես իրավապաշտպան, որպեսզի Վարդան Ղուկասյանը դուրս գա հատուկ վիզայով գնա այդ երկիր, իսկ հատուկ վիզան դա նշանակում է, որ անվտանգությունն է երաշխավորում պետությունը եւ չի արտահանձնելու երրորդ երկիր այդ թվում Հայաստանի Հանրապետության։ Այդ հատուկ վիզայի ամբողջ այդ full փաթեթը դա է նշանակում։ Ես անկեղծ ասած հակված եմ, որպեսզի դուրս գա, բայց Վարդան Ղուկասյանն է վերջին որոշումը կայացնում եւ իր մոտեցումը հետեւյալն է, որ այս ընթացքում նաեւ լոկալ կարգով է բողոքարկվել Վարդան Ղուկասյանը, այսպես ասած, խափանման միջոցը փոխելու հետ կապված եւ քննարկումներ են գնում, որ ավելի շուտ կլինի։ Վարդան Ղուկասյանը ցանկանում է, որպեսզի Միացյալ Նահանգներում եւս այդ կացություն ունենա, կեցությունը, որից հետո ինքը որոշի, թե մնում է Միացյալ Նահանգներում, թե գնում է։ Այսինքն ամփոփելով միտքս կաշկանդված չի, շատերը ոնց որ խառնում են, ասում են կալանքի տակ է, ինքը քրեական օրենքի ուժով կալանքի տակ չի, ինքը վարչական օրենքի ուժով է կալանքի տակ եւ այո կաշկանդված չի դուրս գա եւ գնա երրորդ երկիր։ Նու պատասխանեցի ձեր հարցին ամբողջությամբ։ Ես կուզեի իմանալ, եթե նա որոշում է մնալ, պետք է միջև նոր դատական այդ վճիռը մնա փագի տակ։ Հա, նայեք, հիմա դատական ակտը բողոքարկվել է եւ օրինականոց չի ստացել։
Եվ կա երկու տարբերակ, սպասում է մինչև վերջնական բողոքի քննությունը, զուգահեռ միջնորդությունը արվում, որպեսզի մինչև վերջնական բողոքի քննության ավարտը վերանայվի, այսպես ասած, կալանքը այլ խափանման միջոցով, եւ այդ հարթության վրա, եթե վերանայվում է, մինչև վերջնական բողոքի քննությունը նա կարող է լինել ազատության մեջ Միացյալ Նահանգներում։ Այսինքն կարող են տուն էթալու տնային կալանք կարա լինի։ Տարբեր խափանման միջոցներ կան, այո, վարչական կալանք, տնային կալանք, գրավով դուրս գալ եւ այլն։ Շատ լավ։ Պարոն Բաղդասարյան, շնորհակալություն, որ դուք եկաք, շնորհակալություն, որ ընդունեցիք իմ հրավերը, հուսով եմ նորից ձեզ ապագայում կտեսնեմ իմ եթերում, կցանկանամ ձեզի կանանց ճանապարհ դոկուսակցության հետ հաջողություն ձեր նոր այսպես կոչված պաշտոնում, թող ամեն ինչ լավ ընթանա, թող մեր երկիրը կարիքն ունի նոր ուժերի, այս երևի ինչ անկախացել ենք նույն ուժերը իրար մեջ, սենց աչ ու ձախ անելով մեր երկիրը սենց վերին հասցրեցին այսօրվան եւ հենց իրանց մեղավորությունն է նաեւ, սա իմ կարծիքն է, որ նոր ուժեր չեն կարողանում սենց ոնց որ ասում է առաջ գնան եւ կարողանան մեր երկրին օգնեն, հենց որ ամենայն բարիք եմ ձեզ մաղթում, շնորհակալություն, եթե դուք մի բան ունեք ավելացնելու, խնդրեմ։ Ես եւս շնորհակալ եմ, նաեւ շնորհակալ եմ ձեզ, որ հրապարակային ձեր ելույթներում բարձրաձայնում եք տարբեր տեսակի, ասենք, խնդիրներ, հարցեր, միանշանակ, նաեւ շնորհակալ եմ հրավերի համար։ Գիտեք, ես ուզում եմ, որ յուրաքանչյուր գիտեք կապ չունի ով ալինելու հաջորդ իշխանությունը, իրոք կապ չունի, թող լինի արժանավույնը եւ հնարավորինս ցիվիլ ձևով գնան ընտրությունները, ուղղակի իշխանավորը պետք է հասկանա, սեսպիտակի քաղաքականությունը արգելված է, չի կարելի, հայրենիքը դա բոլորինն է, միակ բանը, որ չի կարելի ներել, ավելին եթե կոմպետենտ տեղա օրենքի մեջ փոփոխություն կմտնի, միայն դավաճանությունը պետք է, ասենք, համապատասխան մահվան դատական ակտով լինի։ Ինչի դավաճանությունը մահվան ակտով, որովհետև եթե մենք վերցնում ենք Աստվածաշունչը որպես գլխավոր գիրք, այնտեղ բոլոր հարցերի պատասխանները կա, ասենք, պատասխանատվություն եւ այլն։ Միայն դավաճանություններ, հուդաներ, որ Հիսուսի խաղի կանոնով դրվեց, որ ենթակա է մահվան դատական ակտի։ Մնացած բոլոր հարցերում անսխալական մարդ չկա, բացառապես մարդը բարձրագույն արժեք է եւ պետք է դնել այնպիսի խաղի կանոն, որ մարդը մեջքի վրա մեջքում զգա ոչ թե փողոցը ինչ որ հեղինակություն, այլ մեջքին պետք է զգա պետությունը, պետական լիազոր մարմինը։ Մարդը պետք է ունենա համապատասխան պոզիտիվ պարտավորություններ, միևնույն ժամանակ պետք է գիտակցի կրկնում, որ մեջքին պետությունն է, իշխանությունն է եւ ինքը արժանապատիվ ապրում։ Գիտեք, ես իմ պրակտիկայում ասեմ, ընկերներ ունեմ, այսօր դրսում են ապրում, ոչ թե իրանք հացի պահով գնացին, որ չեն կարողանում հաց վաստակեին, այլ զուտ արժանապատվության հետ կապված, որ ընտրովի էր, ասենք, պարտադիր դու պետք է լիներ իշխանության մարդը, որպեսզի կարողանար արտոնյալ ապրել։ Այդ դրան պետք է զրո հանդուրժողականություն լինի, եւ ես լիահույս եմ, որ հաջորդ իշխանությունը, որ գալի է, դրան բարձրագույն ուշադրություն է դարձնելու բոլոր հետևանքներով։ Շնորհակալ եմ ձեզ, հետագա լավ եթեր եմ մաղթում։ Շատ շնորհակալություն, սիրելի բարեկամներ, մեր հյուրն էր Լևոն Բաղդասարյանը։ Չեք մոռանում ձեր լայքերը, չեք մոռանում գրանցվեք իմ ալիքին, քանի որ դուք ձեր ակտիվությամբ գնահատում եք իմ աշխատանքը։ Ստեսություն, հաջողություն։